բայց ես էլ հայրենակիցներ միանանք մի քանի հոգով ու զրուցենք, ինձ կներեք ես մի քիչ ուշացել եմ։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այս քանի օրը շատ եմ լայվ անում, ես հետս տանում եմ շատ տեղեր, հուսով եմ դեմ չեք, չնայած որ դեմ լինեք, ինչ ձեռներ ճար չկա, ստիպված պիտի գաք։ Բարև ձեզ, ինձ կներեք ես մի քիչ ուշացա, ինչպես տեսաք իմ նախորդ լայվից այսօր, ես հյուրընկալվել էի մեկ այլ մի ընտանիքում, որտեղ կար զինվորական, որ հենց այսօր էլ պետք է ետ վերադառնար իր սահմանը պահեր, դրա համար ես մի քիչ ուշացա, միջև եկա տուն, դե գիտեք, դրա համար մի քիչ ուշացա։ Այսօր երկու թեմա եմ ընտրել, որ շուտ կուզենայի խոսել ու կուզենայի լսել ձեր կարծիքները, բայց միջև դրան անցնելը ես նախ երկու բան եմ ուզում ասեմ։ Առաջինը, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Ալեն Սիմոնյանին, որը մեզ պատիվ արեց բոլորիս միասին ներկա լինել ուրեմն ազգային ժողովում և տեսնել ազգային ժողովը ներսից, այսինքն հենց իրենց աչքերով, և ոչ միայն նա մեզ թույլ տվեց մտնել, այլ նաև հենց ինքը մեզ ուրեմն առաջնորդեց և գեղեցիկ ձևով բացատրեց տարբեր գաղտնիքներ ազգային ժողովի մասին։ Շատ հետաքրքիր լայվ է, եթե դուք բացեք թողը, խնդրում գնացեք ետ նայեք, շատ հետաքրքիր էր, և իրոք Ալեն Սիմոնյանը անկեղծ եմ ասում, իրոք մեծատառով մարդ է, եթե դուք այսօր չեք տեսել նրան մեզ, երբ որ մեզ ուրեմն լայվ էի միացրել ազգային ժողովից, նա շատ հետաքրքիր բաներ ասեց, որ պետք է մենք մեր հետևություններ անենք, այսպես ասած, լսելով դա հենց անմիջապես Ալեն Սիմոնյանից, և կարող ենք եզրակացնել, որ այո, ինչքան էլ հակահեղափոխական դաշտը փորձում է ապահովել թեժ աշուն, նրանց դա հաջողվել չի հաջողվելու, քանի որ այս կառավարությունը, որին հյուր ենք մենք այսօր, շատ լուրջ է տրամադրված նրանց ճաղերի հետևում օրենքի տառին համապատասխան ականջկանչի շմայս, ուրեմն տեսնելու այս գործընթացի վերաբերյալ, այնպես որ ժողովուրդ իրենց թեժաշուն ցույց կտա, եթե պետք լինի, սակայն մենք վստահ կարող ենք ասել, որ կառավարությունը պակաս թեժություն իրենց համար չի զլանա և կապահովի։ Ուրեմն շնորհակալություն Ալեն ջան, որ մեզ հյուրընկալեցի, շնորհակալություն հրավերքի համար, իրոք դա մեզ համար մեծ պատիվ էր։ Իսկ հիմա եկեք խոսենք, ո, վաղը նաև լինել մեր խաղահրապարակների բացումը, սիրելի հայրենակիցներ, մի քիչ թերություններով է լինելու, քանի որ մենք չկարողացանք բերել ամբողջ ավազը խաղահրապարակների համար, քանի որ անձրև է գալիս, հանքերից ավազ բերել պարզապես չենք կարողանում, ինչպես նաև դեռ չենք տնկել ծառերը, քանի որ դա տնկում են հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին, ցանկապատները դեռ չենք դրել, դա դնելու ենք գարունը, սակայն ինչ որ հիմա արել ենք, հենց այդ ձևով էլ կանենք բացման առողությունները, քանի որ չենք ուզում, որ ավելի մտնենք խոր աշուն, անձրևները ավելի կշատանան, դրա համար վաղը մենք գնում ենք ուրեմն Սարի գյուղ, ժամը 12-ին լինելու ենք այնտեղ և ժամը 4-ին լինելու ենք Ոսկեպարում, խնդրում եմ տարածեք, որպեսզի շատ մարդիկ գան, իրենց բալիկներին բերեն, մենք շատ հետաքրքիր խաղեր ենք իրենց համար կազմակերպել, շատ գեղեցիկ համեր մեծահասակների, իրենց հայրիկ մայրիկների, տատիկ պապիկների համար, եկեք միացեք, եկեք ծանոթանանք և շատ գեղեցիկ ուրեմն օր անցկացնենք միասին։ Իսկ եթե կան կամավորներ, որոնք ցանկանան գալ մեզ օգնել և երեխացնել, ուրեմն ուրախացնել երեխաներին, ապա մենք հավաքվելու ենք ժամը 8-ից 8:30 Հանրապետության հրապարակում, դուք պարզապես կարող եք գալ, այնտեղ լինելու են 16 տեղանոց ուրեմն մեքենաներ, կարող եք հարցել Սաքրիստինեի ուրեմն խմբի համարը և հանգիստ տեղավորվել այդ ուրեմն ավտոբուսների, այդ միկրոավտոբուսների մեջ և միասին կգնանք։ Իսկ հիմա երկու թեմաները, որը շուտ եկեք ուզենանք խոսել, հայդեպ շատ մարդկանց ես խոստացել էի, որ տեղյակ կպահեմ, երբ ենք գնալու Ոսկեպար, բայց ես անկեղծսս չեմ հիշում ում եմ խոստացել, ինձ շատ են գրում ուղակիներով եղեք, և եթե լսում եք այս լայվը, դուք պարզապես եկեք ժամ 8-ին Հանրապետության հրապարակ։ Սրա մասին այսքան եմ։ Հիմա երկու թեմա, որ թեմաներն են, որ մենք կուզենանք քննարկել։ Դե Քոչարյանի ազատվելու, չազատվելու այդ թեման շատ քննարկվեց, ժողովուրդ ջան չի ընդունելու ՀԿՑ-ն, Հանրապետության
Հայաստանի Հանրապետությունը չի ընդունելու, ուրեմն սահմանադրական դատարանի, այսպես ասած, հակասահմանադրական ճանաչած այս օրենքը եւ այլն, այն ինչ որ իրանք սպասում են, մի խոսքով չի լինելու, կարճ ասեմ, էլի, հանգիստ, ուրեմն նստեք տեղներդ եւ վայելեք, թե ինչպես են դավաճանները պատժվելու եւ հայտնի ճաղերի հետեւում։ Այդ հարցով չեմ ուզում շատ ուրեմն մանրանանք։ Արդեն պարզ է, արդեն լիքը իրավաբանական խոճուճ-մուճուճ sense բացատրություններ է եղել եւ ոչ իրավաբանական մի բան հստակ է, որ մենք դա պարզապես ցույց չենք տալու։ Երկու թեմա, որ ես իրոք կուզենայի թե քննարկել։ Էս բարձացած էս փոթորիկ էս ցունամին է, ուրեմն Արսեն Թորոսյանի ուրեմն հարցի շուրջ եւ Աննա Հակոբյանի ուրեմն շուրջ։ Այս երկուսը, այսպես ասած, դարրել են այդ խոցվողը այս երկու շաբաթվա ընթացքում եւ ես անտարբեր պարզապես չեմ կարող մնալ այս հարցի շուրջ։ Խոսենք առաջին Աննա Հակոբյանի թեմայից։ Ես ես խնդրում եմ էլի, մի հատ ինձ բացատրեք, ինչով է մեղավ որ Աննա Հակոբյանը, որ ասենք Լևոն Տեր-Պետրոսյանի թորը կրթաթոշակա ստացել իր ղեկավարած հիմնադրամից։ Ինքը ղեկավարում է մի ամբողջ համակարգ, որտեղ տարբեր մարդիկ կատարում են իրենց գործառույթները։ Բնականաբար ամեն մի մանրուքից նա տեղյակ չէ, նա ղեկավարում է եւ ունի համապատասխան մարդիկ, որոնք հենց զբաղվում են այդ հարցերով եւ պարտավորվում են ապահովելու արդարություն։ Հիմա, եթե կամ պարամետրեր սահմանված, այսինքն եթե դու ունես այս կրթությունը, այս քնություններն ես տալի, հանձնաժողովին ներկանում ես SSSS մի խոսքով թեորիաներով, չգիտեմ, ինչ-որ մի բանով, ունի ինչ-որ պարամետրեր եւ ցանկացած ոք, ով համապատասխանում է այդ պարամետրերին, նա կարող է ստանալ կրթաթոշակ։ Ասենք որ միայն Լևոն Տեր-Պետրոսյանի թորը չի եղել, կամ Հրայր Թովմասյանի թորը չի եղել, կարա լինի վախը հենց թեկուս սաբոթաժի համար, թեկուս Ռոբերտ Քոչարի տղեն օրինակի համար։ Դե մենք գիտենք, որ ազգից թալանած փողերով նրանցից շատերը ստացել են բարձրագույն կրթություն, ունեցել են համապատասխան ուրեմն կրթություն, որը իրենց տալիս է այդ որակավորումը, որ ասենք ունի հասարակ ընտանիքից դուրս եկած երեխան։ Հետևաբար այդ պարամետրերին նա ավելի շատ կարող է համապատասխանել եւ մրցակից լինել սովորական մարդկանց։ Մենք այդքանը ֆիքս ենք, էլի մի հատ։ Հիմա եթե հայտարարվելա, որ այս պարամետրերին ով որ համապատասխանի կստանա կրթաթոշակ, դիմել են մարդիկ եւ ստացել են։ Հիմա ի՞նչ է առաջարկում։ Երկրի ղեկավարի կինը, մի երկրի ղեկավարի, որը ներկայացնում է լեգիտիմ իշխանություն, որը ամեն գնով փորձում է երկրում հաստատել օրենք եւ օրենքը դնել գերակա, դուք ուզում եք ասեք, որ այդ կնոջ, այդ ղեկավարի կինը, առաջին տիկինը պետք է անի բացառություններ։ Ինքը պետք է լինի անարդար, կամ ինքը պետք է իրեն բարձր դնի օրենքից։ Եթե հայտարարվել է պարամետրեր ու ինքը համապատասխան է, նա պարզապես չի կարող դնել խտրականություն։ Քանի որ այստեղ այս պետական առանցքային գործընթացը, եկեք հասկանանք, հա, դա օրենքի գերակայությունն է, որ իրանք փորձում են ամեն անգամ նշել։ Ու իրենք պարզապես պարտավոր են, իրենք առաջինը լինելով լիդեր, ենթարկվել իրենց իսկ ուրեմն հաստատած կամ միջև իրենց հաստատված օրենքներին, որը ներկայացում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, օրենսդրությունը եւ այլն։ Կամ ասենք այս պարագայում այս մրցակցության համար նախատեսված կանոնադրությունը։ Պարզապես ինքը չի կարող դնել խտրականություն, դա ճիշտ չի լինի։ Եթե ինքը դնի խտրականություն, իրեն կմեղադրեն խտրականություն դնելու մեջ։ Ու ասեմ, որ հակահեղափոխականները պակաս չեն օգտվում սրանից եւ չեն, այսպես ասած, սադրանքի տանում էս ամենը եւ ցունամի բարձրացնում։ Հակառակ դեպքում ինչի՞։ Հրայր Թովմասյանի աղջիկը, երբ որ անցած տարի շայել էր կրտաթոշակը, չբարձրացավ էս ցունամին, բայց երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանի թորը ստացավ, հանկարծ, չգիտես ինչի, բոլորը սկսեցին քննարկել այդ թեման։ Օրենքը մնում է գերակա։ Եվ ցանկացած մարդ, անկախ նրանից ով է նա, բանվոր է, վարչապետ է, նախարար է, չգիտեմ, հարևան վալոդն է, վարորդ է, բժիշկ է, ուսանող է, անկախ նրանից թե ով է նա, ընդդիմություն է կառավարության թևի ներկայացուցիչը, անկախ նրանց ով է նա, նա պիտի պաշտպանված լինի օրենքով։ Ինչպես դա օրինակ բոլոր դեմոկրատական երկրներում, ասենք Ամերիկայի մենցալ նահանգներում։
Եվ որ օրենքը բոլորի համար է եւ բոլորը կարող են պահանջել, որ օրենքը հարգի իրենց իրավունքները։ Իսկ եթե մենք էլի անենք բացառություններ, որ չգիտեք, այս մասը բացառություն է, իսկ այս մասը ոչ, կարևոր չի անկախ նրանից, թե ում հանդեպ եք դուք անում խտրականություն, միևնույն է, դա օրենքի գերակայություն չէ։ Ոստի նրանք որպես լիդերներ պետք է հնազանդվեն այդ օրենքին։ Եվ եթե նա անցել է պարամետրերով այդ քննությունները, համապատասխանում է այդ ուրեմն ստանդարտներին, նա իրավունք ունի ստանալ այդ կրթաթոշակը, Լևոն Տեր-Պետրոսյանի թոռան մասին է խոսքը, կամ Հրաչ Թոմասյանի աշկա, կամ Պողոս Պետրոսյանի, կարևոր չի անձը, եթե նա համապատասխանում է, նա իրավունք ունի այդ կրթաթոշակին։ Եվ ոչ մեկ իրավունք չունի խտրականություն դնի։ Հիմա դուք ասեք, չկար ուրիշ լավ մարդ, որ կարող է ստանալ այդ թոշակը։ Իհարկե կար։ Ավելի շատ մարդիկ կային, բայց այդ մարդիկ դիմել էին, որ ստանային։ Իսկ եթե դիմել էին, ու եթե ասենք ընտրվել են այս մարդիկ, ուրեմն այդ պարամետրին այս մարդիկ են համապատասխանել։ Հիմա ցանկացած համասարանի քննություն որ լինում է, մարդը գնում է քննությունա տալի։ Հիմա որ կտրվածին էլ հարցն ես ասես, ինչի՞ չընդունվեց համապատասխան, պետք է ասեն խտրականություն դրեցին, պետք է ասեն անարդարություն էր։ Այն ժամանակներում դա ճիշտ էր, այս ժամանակներում դժվար դա ճիշտ լինի։ Չէ, նույնն էլ հիմա ստեղ է, էլ քննության պես մի բան է, տվել են, անցել են, հիմա ինչ մի ցունամի է բարձացել, ես չեմ հասկանում։ Ինչ ենք քննարկում, որ Աննա Հակոբյանը ենթարկվել է օրենքի, որ ինքը որպես լիդեր ապացուցել է, որ օրենքը գերակայ է, ու ինքը պարտավոր է ուղղակի հարգի բոլոր իրավունքները, անկախ նրանց ովքեր են նրանք։ Ես իմ ուղակի չգիտեմ, ես օրակը դեռ չեմ մտածում։ Իմ համար դա նորմալ է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ես ինքը ստացել եմ սկալերշիպներ, այսինքն նման կրթաթոշակներ, երբ որ ես ուրեմն իմ կրթությունը ստացել եմ։ Ու պատկերացնում եք, եթե խտրականություն դնեին ու ինձ չտային այդ կրթաթոշակը, որովհետև նրա համար ես հայ եմ, կամ ասենք ճաշ եմ, կամ չգիտեմ, այլ պատճառաբանություններով։ Իհարկե դա ճիշտ չէր լինի, անարդար չէր լինի։ Նույնը եւ Ամերիկա Միացյալ Նահանգներում է։ Եթե այսօր Քլինտոնի աղջիկն էլ դիմի, այստեղ հարցը ուրիշ է, առանցքային հարցը։ Արդյոք Լևոն Տեր-Պետրոսյանի սազական էր կամ իր ընտանիքի անդամներին դիմել այդ կրթաթոշակին։ Ինչի՞ ձեռները քարի տակ էր, չէին կարա իրանք իրանց թոշակի համար վճարեին։ Այստեղ ախ սխալ է, էլի, որը տենց մարդիկ ուզում են ամեն ինչից օգտվել, միչև դախազ, միչև վերջին կոպեկը ամենից ուզում են օգտվել։ Դա ուրիշ հարց է։ Բայց երբ որ իրանք դիմել են եւ անցել են այդ թեստերը, Աննա Հակոբյանը պարզապես չէր կարող այդ կրթաթոշակը չտալ։ Նա պարտավոր է ենթարկել իր իսկ կողմից սահմանված կանոնադրությանը, որպես լիդեր, որպես առաջնորդ։ Հիմա եկեք խոսենք ուրեմն Հարսեն Թորոսյանի շուրջ բարձրացված այս աժոտաժից։ Կա ինչ-որ մեկը, որի համար գաղտնիք է, որ էս ամենը ղեկավարվում է վերևներից եւ հեղափոխականների կողմից։ Կա ինչ որ մեկը, որտեղ կասկածում է, որ բժշկական մաֆիան, որի որջը քանդել է Արսեն Թորոսյանը, այսօր չպտի շուռ գա եւ հակահարված տա առողջապահության նախարարին։ Կա տենց միամիտ մարդ ստեղ։ Ես ուզում հասկանամ, տենց միամիտ մարդ կա մեր մեջ։ Այս ամենը հստակ երևում է, որ ղեկավարվում է, ու կարամ ասեմ, հստակ ում կողմից։ Ուրեմն, Սերժիկի խնամու կողմից, որին սիրուն գեղեցիկ ձևով դուրս շպրտեց Արսեն Թորոսյանը, եւ ազատեց ժողովրդին նրա ներկայությունից։ Հիշում եք, չէ՞, հիվանդանոցում ցույցեր էին անում, ուզում էին հետ բերեին, այդ սաբոթաժը հիշում եք, չէ՞։ Էս է երկրորդ սերիան է։ Չնայած կարող այսի 22-րդ սերիան է։ Մենք էլ շատ սերիաների մի քիչ ասած մոռացել ենք։ Բայց դե շարունակությունն է, էլի, այդ սաբոթաժին։ Կամ արդյոք մեզ համար գաղտնիք, հա, որ այս ամենը ղեկավարվում է Արմեն Մուրադյանի կողմից, նախկին առողջապահության նախարարի, որ այսօր բժշկական ուրեմն համասանի դեկանն է, ու Ռոբերտ Քոչանի աղջկա Քավորը։ Տեսնում եք, Քավորսանիկ, խնամիական էս բոլոր կապերը ինչպես են իրենց դրսևորվում ցանկացած սաբոթաժի մեջ։ Ու եթե չկան այտենց մարտիկ, որ դեռ միամիտորեն կարծում են, որ սա ոչ ղեկավարում է ինչ-որ կողմից, ուրեմն եկեք հստակ հասկանանք, ինչի համար է դարվում։ Որովհետև այսօր այն նախարարությունները, որոնք շատ առանցքային են ու շատ կարևոր, դա արդադացա նախարարությունն է, եւ դա առողջապահության նախարարությունն է։
արդադացությունը, որտեղ քրիմինալները փորձում են խուսափեն պատասխանատվությունից, բնականաբար սաբոթաժները պետքա, այսպես ասած, շրջանառվի սահմանադրական դատարան, արդարության նախարարություն, ու դուք հլա էլի կտենաք, այտենց սցենարներ մշակված հատուկ սցենար Դիանա Գրիգորյանների կողմից, հատուկ գրված սցենարներով, ով ինչ դեր ունի եւ այլն, եւ դուք հստակ կտենաք նման սաբոտաժը արշավացան նախարարի նկատմամբ, ինչի՞, որտեղ Արսեն Թորոսյանը այսօր հստակորեն ցույց է տալի, որ դուրս է եկել բժշկական մաֆիայի դեմ, նա ինքը հանես դուրս շպրտեց Սերժ Սարգսյանի խնամում, դե իհարկե նրանք սովոր են, չէ՞, դու ինչի՞ տեր ես, քանի՞ գնուխ ունես, որ դու գաս մեզ դուրս շպրտես մեր արքայությունից ու մեզ զրկես մեր փողերից, բժշկություն է այսօր, հիվանդանոցները, դերագործությունը եւ այլն, այսօր ամենաուժեղ մաֆիան է եղել սրանց ձեռքում, ժողովրդին կլպելու, քերելու ամենամեծ գործիքը, որ իրանք օգտագործել են, եւ բնականաբար այդ ոլորտում հաստատ իրանք փոփոխություն չեն ուզում տեսնել, եւ ատամներով պահելու են իրանք պաշտոնները վերևից միջև ներքև, որովհետեւ վերևից միջև ներքև լափել են տարիներ շարունակ, սանիտարկայից սկսած նախարարից վերջացրած, գլխավոր բժիշկներով սկսած մինչև վերջին բուժքույրերը, կլպել են, քամել են, քերել են ժողովրդից, ու քանի որ հիմա իրան զրկվել են դրանից, բնականաբար նրանցից շատերը, չեմ ասում բոլորը, նայեք, դե կան մարդիկ, որոնք իրոք նվիրված են նրանց աշխատանքին, բայց կան մարդիկ, որոնք քնում զարթնում են ու երազում են, թե երբ պետքական նախկին իշխանությունը, որոնք որտեղ իրենք կարող են ապօրինաբար մարդկանցից այն հուսահատված վերջին այդ հույսերը փայփայող իրանց հիվանդ մոր ծնողի, երեխայի համար պայքարողից քերեն միջև վերջի կոպեկները, նոր մի հատ ստի ծոկնություն ցույց տան։ Միջև հիմա էլ հիվանդանոցներում կան այդպիսի մարդիկ, ու շատ են։ Ու Արսեն Թորոսյանի պես մարդը, երբ որ փորձում է մաքրի այդ ամեն ինչը, իհարկե ինքը լինելու է այսօր խոցելի, իհարկե իր դեմ այսեմ սաբոթաժներ ու ես տորնադոներ են բարձրացնելու, բնականաբար դա նորմալ է, այդ որ մի խելագարնա դուրս եկե մաֆիայի դեմ ու չի տուժվե, այդ որ մի հոգին այդ որ քաջաբար գնացել է տենց կառույցի դեմ ու իրան ասել են վայ պուպուշ ջան, ես ինչ լավն ես, ես ինչ լավ գործեր ես անում, չի կարելի այսօր ժողովուրդ ջան, եթե դուք ուզում եք իմանալ, եթե դուք ուզում եք ունենալ առողջապահության ճիշտ համակարգ, որտեղ դուք կստանաք ճիշտ բժշկություն, որտեղ ձեզ չեն բուժի, որտեղ դուք գումար ունեք, ամին գբուժեն, որտեղ դուք գումար ունեք ու չեն բուժի, որտեղ չունեք, որտեղ ձեզանից չեն վերցնի ձեր կոպեկները, որտեղ դուք ունեք նաև պետական պետպատվերի տակ կարող եք բուժումը ձրի ստանալ, բայց ձեզ հենց հատուկ վերաբերմունք չեն ցույց տա, որովհետև ուզում են ձեզանից ձեր վերջի կոպեկները քամեն։ Եթե դուք ուզում եք ունենալ արդարություն այս ոլորտում, այսօր դուք պետքա կանգնեք Արսեն Թորոսյանի կողքին, այսօր դուք պետքա պաշտպանեք այն նախարարին, որը ձեզ համար կռիվա տալիս մաֆիայի դեմ, ու մենակ նայեք իրա շրջապատին, կա ինչ-որ մեկը, որ իրա կողքին կանգնած է, չկա, նա մենակ է պայքարում, ուստի ինքը ունի այսօր մի ժողով, մեր ժողովրդի օգնության կարիքը, ունի ձեր կարիքը, եթե դուք այսօր, ես գնացել եմ Մարիցկաբանական կենտրոն, հարգելիներս, պարզվում է, որ ընդ է վաստակավոր բժիշկներից մեկը անասունի անալիզներ արել մարդու համար նախատեսված լաբորատորիաներում, ստեղ են ասել, դե եկ վարդապետ ու մի խենթանար, հիմա ինչ անի ես խեղճ տնորենը, որ նոր նշանակվել է, բնականաբար պետք է դուրս հանի շպրտի այդ մարդուն, ու գնաց սաբոթաժը, խտրականություն, կադրային ջարդ, բայց ում համար գախնեք, որ ես 30 տարվա մեջ 99% կաշառակերություն ա եղել այդ համակարգում, 99% լափել են, ով ոնց կարացել է, որողությամբ կարացել է, քանի խորությամբ կարացել է, այնց անմեղ են, հա, հիմա այս համակարգում բոլորը, կադրային ջարդ, իհարկե պիտի լինի կադրային ջարդ, այն բոլոր անխիղճ բժիշկների, որոնք այսօր հարյուրավոր մահերի ուրեմն հեղինակ են դարձել, մենակ դրա համար, որ այդ մարդիկ վճարունակ չեն եղել, իրանց դատ է հասնում, իրանց ոչ միայն կադրային ջարդ, այլ նաև դատ էլ է պետք,
որ այսօր 24 տարեկան աղջկան, հղի աղջկան, 240 ճնշումի տակ, լրիվ նարկոս, ոչ թե տեղային, այլ լրիվ նարկոս չտան ու չսպանեն այդ երեխուն. Այդտենց կադրերից ազատվել է պետք, իրանց թոշակի ուղարկել է պետք. Այլ խնդիր է, որ չունենք այլ կադրեր այդ ոլորտը լրացնելու համար, դա հարցի մյուս կողմն է. Սակայն հնի, որ աստվածաշնչում նույնիսկ ասված է, սա պետ Պաշտոնյաներ ջան, էլի, եթե դուք դիտում եք այս վիդեոն, ձեզ ա վերաբերվում, հարգելիներս, նույնիսկ աստվածաշնչում ասվում է, նոր գինին հին տիկերի մեջ մի լցրեք. Չեք կարող դուք արդար համակարգ ստեղծել կաշառակերությանը սովոր կադրերի միջոցով. Հնարավորություն տվեք մարդկանց, այն մարդկանց, որ իրոք հոգ են տանում հիվանդների նկատմամբ, նրանց ունենալ այդ ուրեմն գործը, աշխատանքը, որպեսզի կարողանանք մեզ կեսօր իրոք մի հատ արդարություն հաստատել այս առողջապահության ոլորտում, որ ամենակաշառակեր, ամենամաֆիայի կողմից այսպես ասած հափուկու պարած ոլորտն է, ու բնականաբար Արսեն Թորոսյանը լինելու է հենց այդ խոցելի տարը, որ ամեն կողմից ուրեմն խոցվելու է, ու ասեմ, որ ինքը մենակ է, իր շուրջը նույնիսկ մարդիկ կան, որ պրոստը արժանի չեն իր կողքը լինելու, ու իրանք են հենց, որ շատ վատ հեղինակություն են բերում Արսեն Թորոսյանին, ու նման կադրերից ազատվել է պետք, ու շուտ ա պույտ. Նոր կառավարություն կարծես թե վախենում է այն կադրերը, որոնք ուղղակի քաշված են կաշառակերության մեջ, իրանց գործից ազատելու մեջ. Աջ ու ձախ ազատեք, մեկա մի հոգու ազատեք, մի 10 օր խոսալու են, 10 հոգու ազատեք, էլի 10 օր խոսալու են, հենա մի անգամից 10 հոգու ազատեք, պրծեք գնա 10 օր խոսան, այդ 10-ի համար, մեկա խոսալու են, դու կարեք ինչ-որ գտնում եք ճիշտ, եթե տենց ա պետք, ուրեմը տենց ա պետք, չի կարելի նոր գինի լցնել հին տիկերի մեջ. Երևի շատ չեմ ուզում այսօր խոսամ, մանավանդ, որ հայտեր ունեմ այստեղ, եկեք քննարկենք, հա, այստեղ ուրեմն հայցեր ունեմ, խնդրեմ տվեք հայց, եթե ուզում եք խոսել, հիմա Վարդանյան, տեսնենք, որ ծաղիկի նկարով մեկնա, միացնենք, վակցինա է պետք կաշառակերության դեմ, համամիտ եմ, մեր հասարակությունը հիվանդ է կաշառակերության, ու եթե դուք չբռնեք այդ կաշառակերությունը ու կաշառակերի ձեռքը, այն շարունակվելու է, դուք ինքներդ մի տվեք կաշառք, չեմ կարողանում միացնեմ, այսօր շատերը ինձ ասում են, Քրիստինա ջան, իմ հիվանդին տարա, ուրեմն ինձ հայ պետ էլ ասեմ, քանի տեղն եկավ էլ ասեմ, Աննա Հակոբյանին որ դրել է կտենց քննադատում եք, բա տեսեք, չեք ասի, Լևոն Տեր-Պետրոսյանի թոռանը թոշակտվեք, բայց լավ բաները ի՞նչ եք գրում, այսօր հարյուրավոր երեխաների ծնողները, եւ ես եմ խոսում, որ բուժում են ստանում իմ քալ հիմնադրամի միջոցով, երեխաների կյանքեր են փրկվում, մի օր մի հատ այդ ծնողներին խոսացրել եք, տենակ ինչ անում Աննա Հակոբյանի հիմնադրամը, թե տենց զտ աչքները ծակում ա, որ ինքը իրոք այսօր լավ գործեր անում, ձայնս կորավ, լավ չի լսվում, որ ուզում եմ միացնեմ, տենց ա լինում, լավ, փորձեմ մեկ ուրիշին ուրեմն միացնեմ, Արտակ Ասատրյան, ձայնս լավ չի լսվում, ոնց որ հասկացախի, լավ չի լսվում, ո, լավ չի լսվում ձայնս, հետաքրքիր ա, կամացա, լավ, հլը տեսնենք,
Մեկին միացնեմ, երևի կդզվի ձայնս։ Հերվացա, ոտե փորձեցի մեկին միացնեմ ու երևի չեմ կարողանում միացնեմ դրանից ա։ Հա, այդ էլի չի լսում։ Ժորջան, հայց ներկացրեք, սպասեք մի հատ անջատեմ, հետո նորից միացնեմ, մի գուցե ավելի լավ կլինի։ Հայց ներկացրեք, եթե ուզում եք քննարկեք այս հարցերը։ Ուրեմն, հա, քանի որ ասեցի լավ գործեր անում Աննա Հակոբյանը, վերջերս մեկի հետ խոսում էի, էլի այդ երեխաների ծնողներից էր, այսպես իրանց ծանոթներից, ծնողների ծանոթներից, որ հետ խոսում էի, ու նա ասում էր, որ Աննա, ուրեմն Հակոբյանի հիմնադրամը նրանց ամեն ինչը հոգում է, եւ դեղորայքը, եւ բուժումը, եւ այլ միջոցները, եւ խնամքի միջոցները, եւ այլն։ Սակայն բժիշկները վերաբերմունք ցույց չեն տալիս այդ երեխային, այնքան միչև չտեսան $200 ծայրը։ Այդ ժամանակ նոր սկսեցին, օ, իհարկե, հիմա կգանք, հիմա կբերենք, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Վերաբերմունքն են արդեն ծախում։ Դեղորայքը չեն կարում, ծառայությունը չեն կարում, այլ վերաբերմունքն են ծախում։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, չի պիտի տակ։ Եթե ուզում եք կաշառակերության դեմ պայքարեք, պարզապես այդ մարդկանց պարզապես ռեպորտ արեք։ Նկարեք եւ հանձնեք ոստիկանությանը, որպեսզի մարդիկ ունենան հիմքեր նմանատիպ կադրերից ազատվելու համար։ Բարև ձեզ, մնոր միացողներին բարևներ։ Օքեյ, ուրեմն եթե ոչ մեկ չկա այդտեղ, որ ես ոնց որ ասած միացնեմ, ես ինքս միացնում եմ, ուրեմն Սարկիսին։ Համի կարոտեցինք Սարկիսին։ Տեսնենք հլը կմիանանք Սարկիսին։ Չէ։ Սարկիսին չկարողացանք։ Էրիկին հələ միացնենք, տեսեք։ Այսօր ոնց որ կապի խնդիր ունեմ ես, ժողովուրդ ջան։ Ահա, ես էլ չկարողացանք։ Չէ, ես այսօր ոնց որ կապի խնդիր ունեմ, ժողովուրդ ջան։ Ես էլ որ չմիացավ, երևի կետամ շուտ քնենք, որ վաղը գնում ենք ոսկեպար։ Հիշում եք, չէ՞, ժամը 8-ին առավոտյան հանրապետության հրապարակում։ Ութից ութամս կես։ Ոչ մեկի չի լինում միացնել, չեմ հասկանում, խի։ Ահա, բարև ձեզ։ Մեկին հաջողվեց միացնել, այն էլ թարսի պես չուզեցան մեզ հետ խոսել։ Լավ, ուրեմն այս Վարդանի, մի րոպե տեսնեմ ով է, ուրեմն Հասմիկ, Վարդանին եմ միացնում։ Սարկիսը գրելը հարմար չի տեղս, Քրիս ջան։ Հասմիկ Քամբեգյան, ձեզ միացնեմ, խոսեք։ Սրլիկը մարդիկ կան, որ կարող են միացնել։ Չէ, ոչ մեկ չի ուզում այսօր իմ հետ զրուցել, ոնց հասկացա։ Նանոյին փորձենք դեռ մի հատ էլ։ Ոչ մեկ այսօր չի ուզում իմ հետ խոսել։ Ուրեմն հիմա այս ակցիայի մոմենտն է գնում, է։ Գնում ենք քնելու 1, գնում ենք քնելու 2, եթե հայցեր չներկացեցի, գնում ենք քնելու։ Ահա։ Ստեղ մի հատ հայց ունենք։ 3-ից փրկեց, հիմա տեսնենք։
Ես ամաչում եմ։ Ես ամաչում եմ գրելա մեկը։ Եմ որ ասմա ռուսը բրոս, ամաչում եմ։ Եմ որ ահուշ չը դնեք եվս մի շլավա։ Շամ որ տեմքի։ Ալեկ, ալեկը։ Չէ, ալեկ, ալեկը ոնց որ ենքան էլ հարմար տարբերակ չէր, Հասմիկ Գրիգորյան, ձեզ փորձենք միացնել։ Ինչի մասին խոսենք, ուրեմն առողջապահությունում այս սաբոթաժի Արսեն Մակակիտը միացեք։ Արսեն Թորոսյանի դեմ կատարվող սաբոթաժից, Աննա Հակոբյանի հիմնադրամից, այդ կրթաթոշակից, ինչի մասին որ զրուցեցիք, եթե ունեք ձեր կարծիքը, խնդրեմ հայտնեք, թեկուզ ուրիշ թեմա, խնդիր չկա, եկեք զրուցենք, պարզապես զրուցենք։ Բարի երեկո, բոլոր միացողներին։ Հասմիկին չհաջողվեց միացնել։ Քրիստինա։ Մեկը գրել էր ես կուզեմ, Սվետլանա Բեգլարյան։ Սվետլանա ջան, ես քեզ ո՞նց հիմա միացնեմ։ Ահա, ո՞նց ո՞տե մեզ չի հաջողվում, Էդգարին հլը փորձենք։ Սնենք արան։ Լուսինեին բերենք։ Չէ, այսօր չի ստացվում Ժորջան, բոլորը կամ չեն ուզում խոսենք, կամ բոլորի քեֆը լավ է, կամ բոլորը չգիտես ինչի ամաչում են եւ այլն։ Եկեք երևի այսքանով սահմանափակվենք։ Այստեղ մեկը գրել է։ Քրիստինա ջան, մի բան հարցնեմ, խնդրեմ։ Հարցրեք։ Քրիստիան, չենք սպասում, ով պատանի միացրա։ Է, հա պտի հայտեր լինի, որ միացնեմ։ Հայրը Սոնյային մի հատ սենց փորձեմ բերել։ Քրիստինե ջան, մեծ մազն արդեն անկողնում պարկած են։ Այո, այսօր մի քիչ ուշ միացանք։ Ժողով ջան, դուք կադր եք, մեկը գրել է ժողովուրդ Էլեքսաղը շնորհակեք, մեկ էլ տեսա Քրիստինե զանգեց։ Կարող է պատահի, մեզ հետևում են։ Այստեղ Զարային էի տեսել, Զարային կուզենայի միացնեի։ Զարան մեզ լիքը բանկ ունենար ասելու։ Սևակ Ամիրյան, ձեզ փորձեմ միացնել։ Քրիստինե ջան, չկա, չկա, Ալեն Սիմոնյանի զանգը լսենք։ Է, լսեցիք այսօր, ոչ թե միայն լսեցիք, այլ նաև տեսակ, ու ոչ միայն տեսակ, այլ նաև հյուրընկալվեցիք։ Է, որ ասում են թանը չէ փրթած մածուն։ Էլի զրուցենք։ Էլմիրային եմ փորձում միացնել։ Հա, այսօր բոլորը ամաչում են։ Ոչ մեկ չի ուզում։ Ահա, Զարային միացնեմ։ Հսա Զարային կմիացնեմ։ Զարա մի հատ հայտ ներկացրու, տեսնեմ կարամ քեզ միացնեմ։ Թեմաները կիսատ լսեցի։ Հիմա կարևոր չի թեման։ Գոնե մեկը ձևի համար միացեք։
Լավ է, բանին Էլենին չեմ կարող միացնել, փորձեմ Զարայն կորցրեցի նորից։ Հա, հեսա Զարին է։ Տեսնենք հիմա Զարայն կմիացնենք։ Լուսինե Խաչատրյան։ Բարի Խաչատրյան։ Բարի, բարի երեկո։ Հազիվ մեկի հետ կապնվեցինք, ի՞նչ կարմա։ Հազիվ, ո՞նց է Զարինե ջան։ Լավ եմ։ Կիսատ եմ լսել թեմաները, բայց բժշկության վերաբերյալ իրոք ճիշտ եք ասում, ոչ բոլորն են, որ այդ առաքելությունը հասկանում են, եւ լինում է դեպքեր, որ նույնիսկ պահանջում են գումար երբեմն, որ քիչ վերանում է ոնց որ, թե իհարկե հեղափոխությունից հետո, բայց ինքս ունեմ բժիշկ բարեկամներ, որ իրոք հոգի են դնում, ափսոս մի քիչ արդեն տարիքով են, բայց դեռ աշխատում են, եւ դա ավելի ճիշտ է, որ խղճով ուլա մասնագետները անկախ տարիքից, եթե դեռ կարող են, թող աշխատեն։ Եվ իրոք ես զարմանում եմ նամանավանդ երեխաների նկատմամբ ոնց են այդպես Միջալոց Զարան կապանից է, ասա Զարա ջան, Զարա կապանից է, կները Զարա ջան, ինքը անհայտ կորածի կին է, չէ, հերոս է, եւ միջև հիմա է զբաղվում անհայտ կորածների, չէ, պաշտպանության նախարարությունում աշխատում է, ներկացեք, հա Զարա ջան, եթե կարելի է։ Եվ անհայտերի հարցերով հանձնաժողովի անդամ եմ, եւ նաեւ ամբողջ պատերազմին Սյունիքում եմ եղել, քաղաք կապանում, եւ այդ դեպքի ժամանակ եւ ափսոս կտրվում աջակցերյակ եմ այդ կյանքին, բայց կյանքն այնքան թանկ է, որ այսօր ափսոս է, որ ներդրումները տեղին չի կատարվում, շատ ավելի վատ է, եթե դեռ կան այդպիսի բժիշկներ, եւ շատ ամոթ է, որ նորանշանակ նախարարին այդպես հալածում են, համբերենք տեսնենք ինչպես դավաստվի ամենը, ախեր բաց թողումները շատ են, լրացնելը դժվար է, այո, համամիտ եմ։ Երևի թե վստահությունը մարդիկ, նաև անվստահությունն է մեծ, դեռ հավատը չկա, անկեղծ ասած իմ մոտ էլ է քիչ-քիչ արդեն այդ հավատը ուժեղանում։ Իրոք հավատը, մարդիկ այնքան ենք մենք խաբել, այնքան վատ վիճակում ենք ապրել, այնքան քիչ ենք վաստակել, այնքան շատ ենք չաչարվել, եւ դրա դիմաց, որ հիմա արդեն օրինակ ես չեմ պատկերացում, որ մի օր լավանա, բայց հավատում եմ, հավատում եմ, որ դա կլինի, որովհետեւ հասկանում եմ, որ աստիճանաբար է դա լինելու, միանգամից հնարավոր չի։ Այո։ Ուղղակի ինքս ինձ վրա չեմ տեսնում, բայց ես իմ շրջապատում, թե պետ մեր զոհվածների ընտանիքներում, նորորյա եւ այլն, փոքրիկ փոփոխություն, ոչ թե փոքրիկ փոփոխություններ տեսնում եմ։ Այո։ Իսկ կրթության կրթաթոշակի մասին ափսոս չեմ լսել, դա էլ է։ Լավ, շրջաների Փորձեք մեր ուրիշին էլ վտանգ, ոնց որ ասած, եթերթով խոսել, ոնց որ մի քանի հատ հայտեր ունենք, իսկ դու գնացնի հանգստացիր, վաղը գաստներ է խոսքի բար։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ դուք այդքան մեծ վստահություն եք ներշնչում, եւ մի քանի օր շատ հանգիստ եք խոսել, այսօր ձեզ գրակոտ տեսա, ինչ գրակոտ էիք խոսում, նույն Քրիստինան Ամերիկայից ստացվեց, Եվ լավ եք անում, ոքե շնչեք մարդկանց, մարդիկ ուղակի խամրել են, դժվարա, փոշիացում է տեղի ունեցել, փոշիացվել ենք, իմա վերականգնում ենք, հաջողություն, բարի գիշեր։ Ժողովուրդ ջան, ցանկացած հեղափոխության ժամանակ զգացմունքները, հավատը հասնում է գագաթնակետին, եւ ցանկացած հեղափոխությունից հետո էլ լինում է մի փոքրիկ, այսպես ասած, երբ որ կրքերը նստում են, լինում է այսպիսի մի պահ, որ ուղղակի ամեն ինչ այսպես հասած հանդարտվում է։ Հիմա այդ էտապն է, դրա մեջ զարմանալի ոչինչ չկա, դա նորմալ է։
որ ասենք հիմա մարդիկ մի քիչ ավելի նորմալ, ավելի ռեալ են ամեն ինչին վերաբերվում, եւ դա հենց աղբյուրն է, որպեսզի կարելի է ստեղծել այնպիսի մի կառույց, որտեղ օրենքը գերակայա զուրկ զգացմունքներից եւ ավելի շուտ լոգիկայով, ուստի նորմալ է, դրա համար պետք է միայն համբերել եւ պետք է միայն ուրեմն վստահել կառավարությանը։ Եկեք մի հատ փորձեմ էլի Շուշանին միացնեմ, Շուշանին կարոտել ենք, վաղուց չենք լսել մեր Շուշանին։ Վայ, Շուշանը մեզ հրաժարվեց։ Սոֆիային փորձենք միացնել։ Այնքան են ավիրել, որ ժամանակ է պետք ու համբերություն։ Միանշանակ համամիտ եմ։ Այո, հոշոտված երկիրա, հոշոտված ժողովուրդ ջան։ Այնքան վերք կա բուժելու, որ պրոստը պատկերացնել հնարավոր չի։ Սոֆիա, Սոֆիային փորձեցինք, չկարողացանք։ Միացնում եմ Էդգար Մանուկյանին։ Տեսնենք Էդգարին կկարողանանք միացնենք։ Շուշան չի, Շուշան ծոծայա։ Եվ չեմ կարծում, որ Շուշան ծոծան մեզ կլքի ու կգնա քնելու։ Ես կարծում եմ, ուղղակի կապերը լավ չի, կամ իմ, կամ ձեր։ Դե իմը հնարավոր է, որտեղ հիմա ես էլ եմ Հայաստանում, այսինքն իմ կապն էլ է ձեր կապը, դրա համար չի ստացվում այսօր մեր խոսակցությունը։ Եթե ասեմ, միչև հիմա ես օգտագործում էի, ուրեմն Ամերիկայից է առնում իմ ինտերնետը, որ կարողանայի լայվերը ապահովել եւ այլն, հիմա ինձ ասում են, որ լիմիտս այսպես ասած դեռ չհացել է, ես ստիպված արդեն մնացել եմ հայկական կապերի հույսին։ Դրա համար էլ իմ լայվի, ուրեմն վիճակն էլ էս այլ։ Պաշտոնատար մարդիկ, խնդրում եմ բարելավեք ինտերնետային կապերը։ Ահա, ես էլ չեղավ, տակ, Սևակամ իրան։ Հիմա մրցույթ են կպնում, ում կապնա լավը, հիմա պարզում ենք էլի, ում կապնա լավը։ Ով միացավ ռեկորդ է սահմանելու։ Կապի ու ասելու է իրանը որ կապնա, Յուքոմնա, Վիվասելնա, չգիտեմ ստեղ էլ ուրիշ ինչ կա, Բիլայն, ուրիշ էլ կա։ Սևակը պարզվեց քնած, հա։ Կներեք, ծնցիր չկա։ Հալո, պատահական կապի մեջ հայտնվեցի Քրիստինա ջան, բայց միշտ ցանկություն ա եղել ձեզ հետ խոսալու։ Ահա, լսում եմ ձեզ։ Ուղղակի այն կարգավիճակներ ստեղծվե։ Կներեք։ Խնդիր չկա, լսում ենք ձեզ։ Ցանկությունը մոտս կամերան տեսախցիկը անջատեի, նոր փորձեի ձեզ հետ կապի դուրս գայի։ Պարզապես պահեք պատալոգին, խնդիր չկա։ Ահա, թեկուս խոսակցությունը շեղվեց, ավելի լարված ստեղծվեց Քրիստինե ջան։ Նախ բարի գալուս ձեզ Հայաստան։ Շնորհակալություն։ Չնայած այն դեպքում, որ ես Հայաստանում չեմ գտնվում, բայց ձեզ միշտ լսելը հաճելի է։ Հիմա էլ են կարգավիճակներ ստեղծվել։ Կարծես այնքանա ոնց որ շեշտեցիք զանգել, ուրեմն զանգեք։ Մի խոսքով, այսպես փորձեցի։ Պրոստ ուզում եք մասնակցել մրցույթին եւ ապացուցել, որ ձեր կապ ամենալավն է։ Լավ, երևի անջատ եմ ձեզ, հա։ Ուզում եք ձեզ մի քիչ ուշ միացնեմ։ Ահա, ուրեմն փորձենք միացնել Ալլա Սարգսյանին։ Մեկը գրել էր այս մրցույթում պրիզկա։ Հետաքրքիր հարց է, մտածել է պետք, կարա լինի, ոչինչ չի բացառվում նոր Հայաստանում։ Իմ ամենալավն է մեկը գրել է Յուքոմա, իմ ունեցածը Յուքոմա, բան չի լավ չի բռնում։ Երեսուն տարի ոչ մի բան չեն արել, 30 տարի արել էս վիճակնա։ Ռուսը ասում է, եթե ուզում ես սովետական միություն տենաք, գնացեք Հայաստան,
ոնց կան ինձ էլ մնացել է։ Էդի մի քիչ սուտ են ասում, այդքան էլ տենց չի։ Հայաստանը բավականին փոխվել է, ես բավականին տպավորված եմ։ Հայաստանը իրոք զարգացում ապրե, բայց քաղաքները, քաղաքը, քաղաքները մի քանի մնացածը չէ։ Կան գյուղեր եւ քաղաքներ, որոնք իրոք մնացել են, այսպես ասած, զարգացում չեն ապրել։ Ի դեպ ասեմ, ես մի բանն եմ ասեմ, քանի ասում եմ, Կապան քաղաքը շատ գեղեցիկ զարգացում ապրել, շատ գեղեցիկ քաղաք է, ավելի ինքան լավ ճանապարհներ ուներ, որ ասեմ, չտեսանք էտի Երևանի մոտ քաղաքներում նույնիսկ այդպիսի ճանապարհներ չկան, ինչպես Կապան քաղաքում էր։ Բավականին զարգացած քաղաք եւ բավականին տպավորված են Կապանով, ասեմ իմանալ։ Այնպես որ էդ այդքան էլ տենց չի, զարգացում ապրելա։ Նարինե Կազարյան, ձեզ փորձեմ միացնել։ Քրիստի հետ խոսալ արդեն պրիզա։ Այն ամերիկացու ասաց, «Ա-ա»։ Շնորհակալություն։ Так. Ձեր կոմենտներն եմ կարդում ընթացքում Ժորժը։ Ինչ փոփոխություններ կան Հայաստանում։ Ասեմ, որ ես կասեի, ժողովրդի մեջ ավելի հստակ երևում է այն մասան, որ ոնց ասեմ, սաբոթաժի է գնում, եւ այն մասան, որ միջև վերջ հավատարիմ կանգնածա, ուրեմն կառավարության կողքին։ Մենք այսօր Ալեն Սիմոնյանի հետ էլ այդ հարցը քննարկեցինք, եւ երկուսը տեղյակ էինք, ասենք անկախ իրարից անկախ նույն բանը ասեցինք պահի տակ, ուրեմն կան մարդիկ, որոնք վճարվում են, հիմնականում տաքսի ուրեմն վարողները, որոնք վճարվում են հատուկ իրենց մեքենան նստած մարդկանց, հատկապես թյուրքահայերին, բողոքելու համար, որ Երևանում ոչինչ, Հայաստանում ոչինչ չի փոխվել։ Հələ մի բան էլ ամեն ինչ վատ է գնացել, իրանք հատուկ վճարվում են դրա համար։ Ինչպես նաև կան մարդիկ, որոնք նստում են տաքսիներ եւ տաքսիստների հետ են այդպեսի ուրեմն ռոպագանդա անում, հիասթափեցնելու համար, այսպես ասած, էփում են այդ մարդկանց, որ տաքսիստներն են իրենց հերթին, նույն քաղաքականություն անեն իրենց ավտոմեքենան նստած ցանկացած ուրեմն հաճախորդի հետ։ Ժողովուրդ ջան, միլիոններ են ծախսում, միլիոններ, որպեսզի տապալեն այս նոր կառավարությանը։ Սակայն ես նորից տեսնում եմ, հստակորեն տեսնում եմ, որ չեն կարողանում։ Ուղղակի չեն կարողանում։ Ժողովուրդը հավատարմորեն կանգնած է իր կառավարության կողքին։ Սխալվելու էլ են, իրար հետ են սխալվելու։ Փորձելու են, իրար հետ են փորձելու։ Ինչ էլ անեն, իրար հետ են անելու։ Որովհետև այս կառավարությունը դա նախ առաջին անձերի շուրջ հավաքված ուրեմն ժողովուրդ չի, այս ժողովուրդը ինքը հավաքվել է գաղափարի շուրջ, տեսնելով, որ պետք է երկրում լինի փոփոխություններ եւ հավաքվել միասնական է դարձել, այսինքն այստեղ անձերը արդեն կարեւոր չեն, անձերը կարող են փոխվել, ղեկավար մարմինների մասին է խոսքը, եւ հետո ղեկավար մարմիններն էլ այնպիսի մարդիկ են, որոնք կտրականապես գնում են հակառակ ուղությամբ, ինչ որ միջև այդ եղել է Հայաստանում։ Դեմ են կաշառակերությանը, դեմ են խտրականությանը, օրենքը համարում են գերակա, մարդկանց պրիվետ ռոբի համար չեն տալի սպանում, մարդկանց կաշառքով չեն բուժում, մարդկանց կաշառքով պաշտոն աշխատանք չեն տալիս, հակառակ process-ն են անում, դրա համար էլ իրանց ցիրախավորում են, ուզում են ցույց տալ, որ տեսեք, իրանք էլ են նույնը ինչ որ առաջ, բայց իրական դա այդպես չէ։ Այն մարդիկ, որ ունեն աչք ու տեսնում են, իսկ այն մարդիկ, ովքեր որ ենթարկում են էժանագին մանիպուլյացիաների, պարզապես այդ մարդիկ պետք է ուղղակի մի քիչ ինքնակրթվեն, որովհետև դա հստակ երևում է, որ քնաչու գործ են անում, փորձելով համոզել հակառակի մեջ։ Ժողովուրդը հակառակում համոզվել չի, ձեզ չի հաջողվելու, քանի որ մենք շատ հստակ տեսնում ենք, թե ովքեր են մեր լեգիտիմ իշխանությունը եւ միանշանակ ուրեմն վստահում ենք նրանց։ Այս վերջինն էլ եմ փորձում Ժորժան ու գնանք քնելու։ 12.5 րոպե Հայաստան։ Ժողովուրդը դուխով է, ժողովուրդ ջան։ Գիտեք ինչ, կա կյանքում մի կետ, որից հետո հետ գնալը պարզապես անմտություն է։ Եթե դարձի ճանապարհ,
չկա ու չի կարող լինել։ Չկա տենց բան, չի լինելու տենց բան։ Այդ ով որ տենց մտածում է, որ հները հետ են գալու, սըփրայզ, չի լինելու տենց բան։ Չկա տենց բան։ Կամ միայն առաջընթաց։ Հիմա թե առաջընթացը ինչպես կընթանա, միասնական բոլորս իրար հետ, թե պարակտված իրար դեմ պայքարելով, միևնույնն է, կան կյանքը միայն առաջ ընթանալու, հետադարձ չկա։ Այնպես որ ավելի ճիշտ կլինի, որ մենք միավորվենք ու միասնական առաջ գնանք, դից ավելի ճիշտ կլինի, ավելի հետաքրքիր կլինի եւ ավելի էֆեկտիվ կլինի։ Այնպես որ եկեք ուղղակի չպարակվենք, եկեք ուղղակի սիրենք, հարգենք իրար, կաշկարտ չտանք, միասին պայքարենք այն իդեալների համար, ինչի համար որ պայքարել ենք հեղափոխության ընթացքում, չմոռանանք այն, այսօր ում հետ խոսում եմ հեղափոխության մասին, այդ ինչ ոգևորությամբ, այդ ինչ սիրով են խոսում, այսօր էլ երկու տիկիներ էին 65 տարեկան, իրանց պատմում էին, թե ինչպես են գնացել, ինչպես են պայքարել, ինչպես էին անծանոթ երեխեքին գրկում, շնորհակալություն հայտում երկիրը փոխելու համար, որ նորից վերապրում ես այդ ամեն ինչը։ Եկեք չմոռանանք դրա մասին, հա։ Մեկ-մեկ ուղակի հետ գնանք, տեսնենք ինչ են կարել, մանավանդ որ այն հերո անցալում չեն կարել, ընդամենը մեկ տարի, տարի կես առաջ են կարել այս ամեն ինչը։ Պարզապես ուրախանանք մեր հասած հաջողություններով եւ հստակորեն տեսնել, որ այդ հաջողությունները կարելի է կրկնել ու կրկնվելու է, երբ որ մենք լինենք միասնական։ Եվ կարևորը երբեք չմոռանան այն հետ նոստալգիա, այն ժամանակների նոստալգիա ապրողները, որ փորձում են իբրև թե հետ բերել նախկին կառավարությանը, թող չմոռանան, որ իրանք երբեք հետ չեն գալու։ Անցյալը մնում է անցյալում։ Իրանք հետ դարձի ճանապարհ չունեն եւ ականջներին օղանեն, որ Նիկոլ Փաշինյանի եւ իր նոր կառավարության կողքին կա ու կանգնած է սփյուռքը։ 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 Մի քանի անգամ ասեմ, որտեղ իրանք մեջ այս բրոդի մեջ շատ կան էլի դեբիլներ։ Այն որ ասում է կրկնությունը գիտության մայրն է, դրա համար կրկնում եմ։ Այսքանը շնորհակալություն ձեզ, որ նայում էիք, հաջողություն ձեզ, այսօր շատ զրուցել չհաջողվեց, պահենք հաջորդ անգամ լիքը խոսալու թեմաներ կունենանք։ Իսկ վաղը նորից եմ կրկնում, մենք գնում ենք Ոսկեպար, գնում ենք Սարիգյուղ, մեր խաղահրապարակները բաց են, գեղեցիկ օր պարգևենք մեր բալիկներին, իրանց տատիկներին, պապիկներին, հայրիկներին, մայրիկներին, հրավիրում եմ Սարիգյուղի բոլոր ժողովրդին միանալ մեզ, կարող եք մանրամասներ իմանալ գյուղապետարանից, ինչպես նաև Ոսկեպարի բոլոր ժողովրդին հրավիրում եմ միանալ մեզ ժամը 4-ին, Ոսկեպարում մանրամասները հյուպատոսարից, իսկ Սարի թաղում 12-ին։ Շնորհակալություն, որ նայում էիք, իսկ ովքեր կամավորներ են կուզենան միանալ մեզ հետ գնալ Ոսկեպար եւ Սարիգյուղ, ժամը առավոտը 8:00-ից 8:30 Հանրապետության հրապարակում հավաքվում ենք։ Այսքանը, շնորհակալություն եւ ուրախ եմ, որ դուք միշտ հետևում եք իմ լայֆերին, եւ ձեզ մաղթում եմ բարի գիշեր եւ բարի լույս սփյուռք։ Մնա դուխով, մնա միասնական, դու հզոր ես, հաջողություն ձեզ։